չի կարող օրևից ավելի վառ լինել։ Իհարկե, արևները։ Պատմություն դիմաստաշատ, եթե ուզեք, ձեզ կպատմենք, որ իմանաք, թե որտեղից, և ում ձեռքից ածեթավոր, մի քիչ բարում, ձեր մակ տիտանիկն է, որոնք կոչվում է ձյուն, կամպերի մեջ կա հարդական մի տուն, խիստ մի ձեր ունի է այդ տան մեջ ապրում, նրա անունը չորս տարից է, բայց միշտ արդար, մանում էր ամպերի սպիտակ թելեր երկար, եվ այն թելերից գործում էր պատիլներ, որ տաց ես։ Ամպերի մեծ ըմբրան կողքին ապրում են շատ հրեշտակներ, նրան երկում են ու նայում ձեզ վերևից երեխա, սիրեք դուք խելացի, գործեր բարի լինեք նրան, բացում է մեծ պարկը, հանում է նավերը, ու ձեզ ուղարկում է տակցում։ Մեզ է դուքում պյուր էղապատ, կապատմություն իմ աստաշատ, պետք է սիրել, լավ ու բարի պետք է լսել, մայրիքների և ձմրանը որպես նվեր։ Սիրեք դու խելացիր,